Վիճակի մասին ի՞նչ կասեք։ Տրանսպորտի թե ճանապարհների։ Ճանապարհների, տրանսպորտի։ Տրանսպորտը նորմալ կաշխատի, բայց ճանապարհները շատ վատ վիճակում է։ Դուք անձամբ տեսաք, թե ինչ է կատարվում, անանցանելի ճանապարհներ են։ Փոս է, որ ավտոմոբիլի մեջը չի ելնի։ Այդ կարգի փոսեր է։ Այստեղ տրանսպորտ չի կարա դիմանա։ Ասենք վարորդը ճիշտ է, պարտաճանաչ կաշխատի, բայց ասենք օրը մեկ էս վարտու ավտո ճանա։ Այս ճանապարհները ճանապարհ է, որ ավտոները հեշտան գան, կամ ժողովուրդը հեշտա գա, գազելի միջից դուրս կգնի։ Չգիտեմ, շատ ահավոր ճանապարհներ են, ահավոր վիճակ է։ Բոլոր ճանապարհներն են վիճակի էս երեք օրերի։ Դե ողջից մինչև ողջի ասֆալտապատ է, ողջից, երբ որ պտտվում է գազելը, Մեղրաշատ, Յուրագն, այդ ճանապարհը շատ վատ վիճակի մեջ է։ Ինչ պատմենք, որ չան։ Օրական քանի այսպես փոխադրում եք իրականացնում։ Օրական 6 ռեյս սպասարկում ենք ես երկու։ 6 ռեյսը սպասարկելով մեր խնդիրը էս մեր ճանապարհներն է, ուրիշ խնդիր մենք չունենք էս պետության հետ կախված։ Մեր խնդիրն էս ճանապարհներն է, որովհետև ահավոր ճանապարհներ են։ 2 տարի էլ միջպետական ճանապարհ կհամարվի։ Գյուղից գյուղ կապող ճանապարհը ոչ մի ձևի չեն սպասարկում։ Ժողովրդի հետ ինձ համար դժվար չէ աշխատելը, ժողովուրդը շատ շնորհքով, շատ բարեհամբույր ժողովուրդ է։ Ուղղակի որ կոպիտ ասած անտեր են համարվում, ոչ մի ձևի ուշադրություն չկանի ժողովրդի հանդեպ, պտիկ կա ու կա։ Նիկոլ Փաշինյանը շատ է խոսում ասֆալտապատելուց։ Ասֆալտապատելը մեզի պետք չէ, հողալացում խճապատում էլ որ եղեն, շատ շնորհակալ կեղնենք։ Հավգտի աճենկա է ճանապարհը տառել։ Մեքենաները էլ չեն դիմանում։ Փոսերը ամեն րոպե փոսը մտել ելնելուց ահավոր է։ Կամ բան։ Ժողովուրդին, իրեք գյուղի ժողովուրդն էլ ոնց որ մեկ գյուղի ժողովուրդին են։ Իրար հետ շատ շնորհալի, բարեհամբույր, հարմարվին հեշտան քաղաք, քաղաքից էլ նույն ձևի շնորհքով բարեհամբույր կգան ետ։ Ուղղակի մեր խնդիրը մենակ գյուղից գյուղ կապող ճանապարհն է, ուրիշ խնդիր մենք այս գյուղերի հետ կապված չունենք։ Իսկ պատկան մարմինները տեղյակ են Պատկան մարմիններին մենք ասել ենք, մեր իրավասության մեջ չի մտնում, այն մեկ էլ է իմ իրավասությանս մեջ չի մտնում, եւ այդպես շարունակ այս մեր ճանապարհներն 2 տարի անմխիթար, սարսափելի անմխիթար վիճակ է, որովհետեւ 2 տարի որ թող է ճանապարհը չհարթեցնեն, շրջապատում չանեն, էլ ինչ կուզես։ Պատկերացրեք, Յայլի ճամփից բետար է։ Դրանք աշխատի կամ ժամերը կրկնելով ինչը կփոխվի։ Ինչը կփոխվի։ Փոխվի որ գիծը փոխարենք,